Ռուսն դիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին մահացել է ուղիղ գաղութում, հայտնել է Յամալնենեց ինքնավար օկրուգի դաշնային քրեակատարողական ծառայությունը։ Ըստ հաղորդագրության Նավալնին իրեն վատ է զգացել զբոսանքից հետո, գրեթե անմիջապես կորցնելով գիտակցությունը։ Շտապօգնության բժիշկները հաստատել են դատապարտյալի մահը։ Աղբյուրներից մեկի փոխանցման պնդիմադիր գործչի մահվան պատճառ է դարձել թրոմբը։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ Վլադիմիր Պուտինին զեկուցել են Նավալնիի մահվան մասին, նշելով, թե բժիշկները պետք է պարզեն նրա մահվան պատճառները։ Տարբեր ընդդիմադիր գործիչներ Նավալնիի մահը սպանություն են համարում։ Ընդդիմադիր գործչի թիմը հայտնել է, որ Ալեքսեյ Նավալնիի մահվան հաստատում չունի, Ալեքսեյի փաստաբանն այժմ թռչում է խարբ, որևէ տեղեկություն ստանալուն պես մենք կհաղորդենք այդ մասին, ասում է թիմի տարածած հայտարարությունում։ Նավալնիի մահվան լուրն արագորեն մեծ արձագանք է գտել աշխարհում, որի պատասխանատվության սելակներն ուղղվում են դեպի Կրեմլը։ Շարլ Միշելը հայտարարել է, որ Եվրամիությունն այս ողբերգական մահվան միակ պատասխանատուն համարում է ռուսական ռեժիմին։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցն էլ նշել է, որ Նավալնին իր կյանքով վճարեց Ռուսաստան վերադառնալու քաջության համար։ Լատվիայի նախագահ Էդգար Սրինկևիչը ավելի ուղիղ է արտահայտել մեղադրանքը Նավալնիի մահը Կրեմլի կողմից իրականացված սպանություն անվանելով։ Նույնն արել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարելով, ակնհայտ է, որ սպանվել է Պուտինի կողմից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունն այն մասին, թե փետրվարի 16-ին ժամը 12:50-ին Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները իբր կրակ են բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, ապա տեղեկատվություն է։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանը փաստը հավաք այցով Սյունիքում է, որտեղ եղել է ներքին հանդ գյուղում։ Տեղում հավաքագրված փաստերը լրացուցի ճապացուցում են, որ 3 օր առաջ ադրբեջանական զինված ծառայողները Հայաստանի տարածք, մասնավորապես ներքին հանդ գյուղ ներխուժած վայրերից արձակված կրակոցներով են սպանել մեր զինվորականներին։ Այս ընթացքում տեղի են ունենալու ուսումնասիրություններ, հանդիպումներ, այդ թվում բնակիչների հետ, փաստերը կամփոփվեն ու կներկայացվեն ավելի ուշ, մասնավորապես գրել է Արման Թաթոյանը։ Հակակոռուպցիոն դատարանը էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրել տնային կալանքը 2 ամիս ժամկետով։ Քերոբյանին մեղադրանքի առաջադրվել էկոնոմիկայի նախարարության կարիքների համար մրցույթում առերևույթ չարաշահումների գործով, այս գործով քրեական վարույթ է հարուցված ևս 7 անձի նկատմամբ։ Վահան Քերոբյանն իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում նիստից հետո, որոշումը բողոքարկելու մասին լրագրողների հարցինի պատասխան նախկին նախարարն ասել է. «Կարծում եմ, կբողոքարկենք»։ Բաքվում ԱՄՆ դեսպան Մարկ Լիբին ադրբեջանցի լրագրողների հետ զրույցում անդրադառնալով Արցախում տեղակայված ռուս խաղապահների թեմային նշել է, թե թերահավատորեն է վերաբերում տարածաշրջանում ռուսական զորքերի դերին։ Այսպես կոչված խաղապահ ուժերը սովորություն ունեն չելքել այն վայրը, ուր նրանք մտել են։ Ես հասկանում եմ, որ տարածաշրջանի երկրները կասկածանքով են վերաբերվում այս հարցին։ Ադրբեջանը նույնպես կարող է զգուշավոր լինել այս հարցում, բայց դա իմ որոշելիքը չէ, ասել է ամերիկացի դիվանագետը։ Խոսելով նաև Հայաստանում տեղակայված Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության մասին, որին Բաքուն թիրախավորում է մեղադրելով հետախուզական նպատակներ իրականացնելու մեջ, Մարկ Լիբին նշել է. «Զավեշտալի է, որ դա համարվում է սպառնալիք, ես չեմ կարծում, թե հեռադիտակներով մի քանի մարդիկ ուժեղ բանակի համար վտանգ են ներկայացնում»։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևը հայտարարել է, թե արևմուտքը փորձում է ցնցել իրավիճակը հարավային Կովկասում։ «Մենք տեսնում ենք արևմտյանների ցանկությունը ցնցելու իրավիճակը հարավային Կովկասում, ինչպես նաև միջամտելու հայ-ադրբեջանական կարգավորմանը, ինչը հանգեցրել է իրավիճակի սրման այս շրջաններում», ասել է Պատրուշևը Միշկեկում Աֆղանստանի հարցերով անվտանգության խորհուրդների քարտուղարների հանդիպմանը։ Իլհամ Ալիևը հաստատել է Ադրբեջանի նոր կառավարության կազմը, նախին կառավարության բոլոր անդամները բացառությամբ արդարադատության նախարարի պահպանել են պորտֆելները։ Ջեյհուն Բայրամովը վերանշանակվել է արտաքին գործերի, Զաքիր Հասանովը պաշտպանության նախարարի պաշտոններում։ Հրամանի համաձայն Յաղուբ Էյուբովը կրկին դարձել է առաջին փոխվարչապետ, Ալի Ահմեդովն ու Շահին Մուստաֆայևը փոխվարչապետներ։ Ավելի վաղ Ալիևը պաշտոնում վերանշանակել էր նաև Ալի Ասադովին։ Անկարան Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովից պահանջում է վերանայել ադրբեջանական պատվիրակությանը վեհաժողովի աշխատանքներից հեռացնելու որոշումը, պնդելով, թե ընդունված բանաձևը կխոչընդոտի տարածաշրջանային խաղաղությանը և կայունության ուղղված ջանքերին։ Հիշեցնենք, ԵԽԽՎ-ն հունվարի 24-ին որոշեց չվավերացնել ադրբեջանի պատվիրակության լիազորությունները, առնվազն 1 տարով նրան վտարելով վեհաժողովից։ ԵԽԽՎ-ն այս աննախադեպ որոշման հիմքում մի շարք պատճառներ է թվարկել Լաչինի միջանցքի արգելափակումն ու դրա լրջագույն հետևանքները, որոնք հանգեցրին Արցախի հայ բնակչության բռնի տեղահանմանը, ինչպես նաև Ադրբեջանի ժողովրդավարական խնդիրները։
Արցախից բռնի տեղահանված 1897 ուսանողներ գրաված է Հայաստանի պետական բուհերի կրթական ծրագրերում։ Բարձրագույն կրթություն ստացողների կրթության իրավունքի վերականգնման ուղղությամբ կառավարությունը երկու ծրագիր է իրականացնում, հայտնել է ԿԳՄՍՆ Բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի նախագահ Սարգիս Հայոցյանը։ Ներկայում նախարարության տվյալներով ունենք 4640 սովորող, որոնցից 2116-ը Լեռնային Ղարաբաղում սովորել են բարձրագույն ուսումնական հաստատություններում, ավելի քան 2500-ը նախնական և միջին մասնագիտական հաստատություններում։ Այս տարվա հունվարի դրությամբ Լեռնային Ղարաբաղի բուհերում սովորող բռնի տեղահանված 1897 ուսանող արդեն իսկ ներգրավված է Հայաստանի պետական բուհերի համապատասխան կամ հարակից կրթական ծրագրերում, ասել են։ Անհետ կորած 11 զինծառայողների ընտանիքներ կշարունակեն սոցիալական աջակցություն ստանալ։ Գործադիրի ընդունած որոշմամբ նախատեսվում է 6 600 000 դրամ հատկացնել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը, որով նախատեսվում է ևս 2 ամիս աջակցություն տրամադրել անհետ կորած, ինչպես նաև երևարված 11 անձանց ընտանիքների։